Bağır gün yoğurt. Mercedes, ha? Ha. Հերթական էլի ողբերգական, այնտեղից է, չէ՞։ Արաքելան մի զո հա, վիրավոր կա։ Մի զո։ Արագության գերազանցում։ Ուրիշ ինչ անուն ասես։ Այն վերևից է էլի։ Այն հա։ Ստեղից էս է։ Ստեղից քան շատ է լինում։ Դարել է բան, հարթուկ։ Սաղ իրա դետալնն է, չէ առակիլան։ Սեպտեմբերի 8-ն է, հերթական ողբերգական ավտովթարն է տեղի ունեցել Երևանում, ժողովրդի կողմից արդեն հայտնի անուն հանած Մահաբեր ճանապարհահատվածում, Սիլիկյան թաղամասից դեպի Հարավարևմտյան թաղամաս տանող հատվածում, նոր կառուցված հյուսիս հարավ ճանապարհահատվածում, Մերսեդես մակնիշի ավտոմեքենան դեռևս անայտ հանգամանքներում դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել կամրջի բազալտե եզրաքարերին և մոտ մի քանի մետր բարձրությունից ընկել և հայտնվել կամրջի տակ։ Վթարի հետևանքով մեկ հոգու, ում առաջին օգնության են ասել քաղաքացիներն ու և քաղաքացիների հայտնած տեղեկություններով օպերատիվորեն ժամանած ՀՀ ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության Երևանի TV7-րդ հրշեջ փրկարարական ժողովրդի փրկարարները և օպերատիվորեն ժամանած շտաբօգության բժիշկների ենթախումբը տեղափոխվել է հիվանդանոց։ Տեղեկացանք, որ ճանապարհին վիրավորի դիտակցության չգալով ցավոք մահացել է։ Օպերատիվորեն ժամանել են նաև ՀՀ ներքին գործերի նախարարության բարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 3-րդ գումարտակի բարեկները, գնդի հրամանատար Անդրանիկ Իսախանյանի, գումարտակի հրամանատար Գոր Արաքելյանի գլխավորությամբ։ Այս պահին բարեկները սահմանազատել են տարածքը
դեպքի մասին բարեկային ծառայության Երևան քաղաքի գնդից տեղեկությունը փոխանցել են ՀՀ քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության ճանապարհատրանսպորտային հանցագործությունների քննության բաժին, որտեղից ժամանել է քնչական խումբը բաժնի պետ Գորալոյանի, բաժնի պետի տեղակալներ Արթուր Ադամյանի, Նիկոլ Ավետիսյանի և օրվա պատասխանատու հերթապահ քննիչ Գեղամ Սարուկյանի գլխավորությամբ։ Վթարի փաստով քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, որտեղ էլ պարզվում են վարորդի և մահացածի ինքնությունը։ Մահացածը վարորդ է եղել, թե ուղևորը, դա նույնպես պարզվում է։ Այս պահին պարեկները սահմանազատել են տարածքը և սպասում են մինչև դեպքի վարկի ժամանին նաև ավտոքարշակը։ Այս հատվածում սա կարելի ասել 10-ից ավելի ճանապարհատրանսպորտային պատահար է, ահա այնտեղից է ավտոմեքենան դուրս եկել և հայտնվել կամրջի տակ և նշված վայրից բազմաթիվ անգամ եղել են դեպքեր ու ցավոք մեծ մասը ողբերգական ավարտ է ունեցել և ամեն անգամ նման ողբերգական վթարից հետո Երևանի քաղաքապետարանն ու պատկան մարմինները հայտարարում են, թե հետևություններ են անելու, մասնագետների հետ քննարկեն և կգան հայտարարի և այդ ճանապարհի այդ վտանգավոր ոլորանապտույտ հատվածում մի բան կանեն, որպեսի վթարները նվազի։ Սակայն պատկան մարմինների այդ խոսքերը ժողովրդի լեզվով ասած օդ են դուրս գալիս։ Վստահ եմ, այս վթարից հետո նույն պատճենը հանված խոսքերը կասեն և կմոռանան, սակայն ժամանակն է, որպեսի քաղաքային իշխանությունները հստակ հետևություններ անեն և այս խնդիրը լուծեն։ Պրկարարեն են հանե, ուզգում ես հարվածը, նայ, ուրտեղ այտեղից։ Հա, եթե կողը մարդել է, կբաց էր։ Ինչքան ասկ ու դամետրը։ Հարա շատ էր, ութանասուն այ աղբեր։ Ութանասուն ասկ։ Ութանասուն իտակ է, հեմա։ Ութանասուն է չտայ,
हाँ अंदर का तुरुप एक ना शुपर तेला है ना ना एक में आता अंदर Ta ide banka, sistem. Güzel, aferin.